Einschinken, es geht, dann was sie, den Kamel wieder rein. Ամբողջ ցա։ Հիվանդանը որ տեսնում եք բարձր գոհավորությունը։ Հա։ Դա միջնաբերդն է։ Հա։ Եղել քաղաքի միջնաբերդն է։ Քանդվել է ամբողջությա։ Ոչ, եթե եկեք կամ փոքր դիտա կարող։ Բայց միջնաբերդ բարձրանալ չի թույլատրվում, էլի մենք այս ամբողջ տարածքը պատտվելու։ Ամբողջությամ պարսպապատ է եղել անին։ Այո, անկապ արդեն է, որ ունի կատել են 40 հատվածների քաղաք։ Երկու կողմերից ձորերն են, հա, ձորեր են։ Ձորեր են, այո, պետք է ծորերը։ Եթե նկատեցիք Փարիսների վրա նույնիսկ գունավոր քարերի կիրառում կա։ Հա, այդ էլ։ Ինչպես նաև այնտեղ գունավոր քարերով սվինքս նշանն է։ Կեր խաչը։ Իրենց համար պատմական տեղ է գալիս են ընտանիքներով այդպես։ Իրենք էլ են գալիս, օտարազգիներն էլ են գալիս, քանի որ նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի հովանավորության տակ է որպես պատմամշակութային կարևոր ժառանգություն։ Ճիշտ է, չեն գրում, որ հայերի ակավորության ժամանակաշրջան, այսինքն չէ կարող գտնել հայ բառը իրենց տերմինոլոգիայի ցուցանակների վրա, բայց ինքն համամարտկային մշակութային ժառանգության որպես դիտարկում։